միջին փոխանցումները վեր խաղում, բայց ես դաշտը թույլ չէր տալիս որ ավելի շատ խաղարկեմ։ Մի քիչ իմ կարծիքով առաջին խաղակեսը մեր մոտ ստացվեց, երկրորդ խաղակեսում ավելի շատ հնդակին տիրում էր Փյունիկը։ Մենք հետ կարողացանք երկու գոլ խփել, Փյունիկն էլ։ Ինչ ասում ես խաղը, որ ամեն ինչը մեր պատասխան խաղում եմ որոշվել։ Ինչպես է գիտնում ձեր թիմի վիճակը այս փուլի համակցաշրջանում։ Մենք տղաների պարտապատիվ շատ դժվար ճանապար եկանք Մարից հետո, Կիպրոսից հետո, երևակայան ուշացավ իգնատիերը մնացինք, այդենց հետ եկանք, ոնց որ չեն հասցրել վերականգնել։ Լավ էր, տղաները կանգ ցուցադրեցին, պայքարեցին, ինչի նշանակ աշխատեցին։ Ուշարձեր կան, շնորհակալություն։ Մերսի։
tarzıma ve aşiretlere olduğuna kadar. Şuna yazdığına göre mekanı gören bayılırmak, aralarını çalmak. Bu az gavran aynes hatlatın, ramanaka hatlatın, futbolistleri fonksiyonel vicaka bahsettir ki, et et erebaz, erku timerin hastiniz. Tempo bahsettir ki. Արդեն ունեք նորեկների մասին չխոսեք բարոյանին եւ դարձակալյանին երկուսն էլ լավ տպավորություն տվեցին շատ ավելի որ ասացվեց Դավիթ ունեք արդեն շնորհակալություն